Հոկտեմբերի 10-ին ժամը 22:35-ին Արտակար գիրավիճակների նախարարության վայքի հրշեջ բրկարական ջոկատից ստացվել էր հաղորդում, որ արին գյուղում խոտի դեզ է այրվում։ Ոստիկանության վայքի բաժնից մեկնաց օպերատիվ խումբը բարձել էր, որ հردեհի հետևանքով ամբողջությամբ այրվել եւ ծխահարվել է 8000 հակ խոտ։ Ջերմահարվել պատքատու 10 ծառ, mass-ան պայրվել են անասնագոմի կառուցատարները, ինչի հետևանքով սեփականատիրոջը պատճառվել է ավելի քան 14 միլիոն դրամի նաս Արտակարգ իրավիճակների նախարարության հրդեհային եւ տեխնիկական անվտանգության հետաքննության վարչությունում նախապատրաստվել են նյութեր վարձվել է որ խոտի հաքերը հրկիզվել են Փաստի արդի հոկտեմբերի 12-ին վայոցձորի մարզի տվյալխազությունում հարուսվում է քրեական գործ որի շրջանակերում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ վայքի քրեական հետախուզները ստանում են հավաստի տեղեկություններ որ հրկիզում անձնական դրտհապաճառներով կատարել է սեփականատիրոջ անասնաֆերմայի բանվոր նույն ցյուգում փրո 53-ամյա Միկին նա ներգրավվել է վայոց ձորի մարզային քնչական վարչություն, որտեղ տվել է խոստովանական ցույցմունք։ Նախաքննության փանɡամակները բարձվում են։ Ճանոցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։